Թուրքիան ուրբաթորը վտարել է այստեղ Իսրայելի դեսպանին եւ դադարեցրել այս երկրի հետ ռազմական բնակավարում կնքված բոլոր պայմանագրերը այն բանից հետո, երբ հրապարակվեց Գազայի գոտում թուրքական մարդասիրական նավերի վրա Իսրայելի կողմից անցյալ տարի իրականացված հարձակման մասին ՄԱԿ-ի զեկույցը։ Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն ուրբաթորը հայտարարեց, թե իր կառավարությունը Իսրայելում դիվանագիտական ներկայություն իջեցնում է երկրորդ քարտուղարի մակարդակի։ New York Times-ում ՄԱԿ-ի զեկույցի հրապարակման համաձայն ՄԱԿ-ի հանձնաժողովը եկել այն եզրակացության, որ Գազայի գոտին Իսրայելի կողմից շրջափակումը օրինական է։ Չնայած զեկույցում ասվում է նաև, թե շրջափակումը թուրքական նավի կողմից ճեղքելու փորձեր արգելելու համար Իսրայելի կառավարությունը դիմել է ոչ համապատասխան ուժի և դատապարտել դրա արդյունքում մարդկային զոհերի փաստը, ինչպես նաև քննադատել Իսրայելին 9 թուրքերի սպանության հարցով ոչ բավարար բացատրություններ տալու համար, միևնույն ժամանակ արդարացնում է Իսրայելի կողմից իրականացված գործողությունները, ասելով, թե հրեա զինվորականները թուրքական նավեր բարձրանալուց հետո ստիպված են եղել դիմել ինքնապաշտպանության։ Իսրայելի պաշտոնատար անձինք իրենց գոհունակությունն են արտահայտել ՄԱԿ-ի զեկույցի կապակցությամբ։ Չինաստանի իշխանությունների համաձայն արդեն 10 նոր քարածքի փլուզված հանքերից մեկում մնացած 3 հանքագործները գուցե արդեն մահացել են։ Փրկարարները ապօրինի գործող այս հանքից 3 օր առաջ էին դուրս բերել 22 հանքագործների, սակայն 3-ին փրկելու աշխատանքները դեռևս շարունակվում են։ Հայտնաբերվել է նրանց գտնվելու վայրը, սակայն չի գրանցվել կենդանության որևէ նշան։ Չինաստանի քարածքի հանքերը աշխարհում ամենամահաբեր հանքերն են անվտանգության ոչ բավարար միջոցների առկայության պատճառով։ Լիբիայի ժամանակավոր կառավարության զինվորական հարցերով խոսնակ գնդապետ Ահմադ Բանին երկրի նախկին ղեկավար Մուամմար Քադաֆին անվանել է մոլորություն, անդրադառնալով Քադաֆիի այն ուղերձին, որով վերջինս իր աջակիցներին կոչ է անում շարունակել պայքարը։ Գնդապետի խոսքերով Քադաֆին այլևս որևէ կապ չունի լիբիացիների հետ և որ այս պահին զբաղված է իր փախուստը կազմակերպելու գործերով։ Ըստ խոսնակի տեղեկություններ կան, որ Քադաֆին Սաբհա քաղաքում է և պատրաստվում է փախչել Նիգեր։ Անցումային ժամանակավոր կառավարությունը Սիրտե քաղաքում տեղակայված Քադաֆին հավատարիմ ուժերին տվել է 1 շաբաթ հոժարակամ հանձնվելու համար։ ԱՄՆ-ի հրաֆարևելյան Լուիզիանա նահանգում հայտարարված է արտակարգ իրադրություն, քանի որ Մեքսիկայի ծոցից այս նահանգին է մոտենում ուժեղ մի փոթորիկ։ Չնայած այս պահին քամիների արագությունը կազմում է ժամում միայն 55 կիլոմետր, օդերևութաբանների հաշվարկները ցույց են տալիս, որ քամու արագությունը նկատելորեն է մեծանալու։ Արևադարձային Լիի անվանումը կրող փոթորիկը Լուիզիանայում, Միսիսիպիում և Տեխասի որոշ հատվածներում իր հետ կբերի մինչև 38 սանտիմետր տեղումներ։ Ծովամրիկների ազգային կենտրոնից հիշեցնում են, որ սեպտեմբեր ամիսը այս հատվածներում Ատլանտյան ծովամրիկների սեզոն է։